Але є і друге. Ми залишаємось наодинці у захисті нашої держави. Ուկրաինայի նախագահը բոլոր հիմքերն ունի նեղանալու համար ոչ միայն արևմուտքից, այլև այսպես ասած արևելքից։ Չնայած արևելքասվածը Թուրքիայի դեպքում հարաբերական է հնչում։ Ուկրաինական ճակատում լարվածությունը թեժացնելու հարցում Անկարայի դերը փոքր չէր։ Բայրակտարների մատակարարումը, համատեղ վարժանքները, պարբերաբար հակառուսական հայտարարությունները Ղրիմի վերաբերյալ։ Սրանք ոչ միայն Կիևում, այլև ամենուր ընկալվեցին որպես Ուկրաինային անվերապահ աջակցելու Թուրքիայի խոստում։ Պատերազմի առաջին օրն էլ Թուրքիայի նախագահը հանդես եկավ Մոսկվային դատապարտող ելույթով, բայց միայն այդքանը։ Քիչ անց փոխվեց նաև հրատորաբանությունը, նույն Էրդողանի կատարմամբ։ Եթե դուք ասեք հրաժարվեք Ուկրաինայից, մենք չենք կարող հրաժարվել, քանի որ մեր երկրի շահերն այստեղ շատ են։ Եթե դուք ասեք հրաժարվեք Ռուսաստանից, մենք նույնպես չենք կարող հրաժարվել դրանից, քանի որ մենք նրա հետ այժմ իսկապես առաջադեմ հարաբերություններ ունենք, պարզաբանել է Թուրքիայի նախագահը։ Մեկ օր հետո Ուկրաինան կրկին դիմում է ՆԱՏՕ-ի անդամին։ Կիևը Անկարայից խնդրել է սահմանափակել Բոսֆորի և Դարդանելի նեղուցներով Ռուսաստանի Դաշնության ռազմանավերի անցումը։ Սակայն նորից ստանում է բացասական պատասխան։ Թուրքիան լիարժեք կիրառում է Բոսֆորի և Դարդանելի նեղուցների հետ կապված Մոնտրոյի համաձայնագիրը և ներկա իրավիճակում չի կարող արգելել ռուսական ռազմանավերին անցնել նեղուցներով, հայտարարել է արտգործնախարար Չաուշօղլուն, հավելելով, որ նույնիսկ հակամարտության կողմ լինելու դեպքում էլ պետք է թույլ տար ռուսական ռազմանավերին վերադառնալ իրենց նավահանգիստները։ Թուրքիայում գերադասում են մոռանալ, որ 1936 թվականին ստորագրված կոնվենցիան Թուրքիային իրավունք է տալիս որոշակի պայմաններում արգելափակել այլ երկրների ռազմանավերի մուտքը Սև ծով։ Հաջորդիվ կրկին Էրդողանի արձագանքն է։ Ռուսական ներխուժմանը ՆԱՏՕ-ի արձագանքը կարող էր ավելի վճռական լինել, ասել է Թուրքիայի նախագահն ու հավելել, որ պարզապես ներխուժումը դատապարտելը բավարար չէ։ Եղբայրական Ադրբեջանը այս հարցում ավելի զուսպ է։ Հատուկ ռազմագործողությունից օրեր առաջ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը Մոսկվայում դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագիր են ստորագրել։ Պուտինի կողմից ակնարկ էր դա, թե նախազգուշացում հայտնի չէ։ Փաստը այն է, որ Ադրբեջանի ոչ մի քաղաքական գործիչ չեն արձագանքել, իսկ իշխանամետ կայքերը շարունակում են ռուսական զորքերին սեպարատիստներ անվանել։ Իներցիա է, թե նախագահականից իջեցված հստակ հրահանգ, դժվար է ասել։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։